Որ բժշկին այցելելուց երեխաները չխուսափեն ու ներարկումները նախավիրահատական գործընթացը նրանց համար ստրես չդառնա, այս ստարտափերները լուծում են գտել։ Առաջարկում են սարքի միջոցով երեխային տեղափոխել վիրտուալ աշխարհ ու ուշադրությունը ցավից շեղել։ Վիրտուալ իրականության հիման վրա, այսինքն վիրտուալ հագնոցի վրա արմարացվում է ասենց մեր կողմից մշակված սարքավորում եւս, որը որ կարդում է երեխայի ամբողջ էմոցիոնալ այդ տվյալները դեմքից եւ դրա հիման վրա գեներացվում է կոնտենտ, որը որ իրան դուր կգա։ Վիրտուալ իրականության ակնոցով երեխաները դիտում են հատուկ իրենց համար մշակված բովանդակություն։ Սարքի ամբողջ բովանդակությունը ընկերությունն է ստեղծում մասնագետների հետ գործակցելով։ Դավիթ Զարգարյանն ասում է, առաջին տեխնոլոգիական ընկերությունն են, որին առողջապահության նախարարության էթիկայի հանձնաժողովը թույլատրել է իրականացնել թեստավորում երեխաների մասնակցությամբ։ Մենք համագործակցում դրսում բարձր վարկանիշային հոգեբանների հետ։ Հայաստանում էլ կա համագործակցում։ 4 բուժհաստատությունում սարքը արդեն կիրառվել է, հիմա միջազգային շուկա արտահանելու ուղղությամբ են աշխատում։ Ի դեպ, ընկերությունը կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 17-րդ ծրագրով պետական դրամաշնոր ստացած տեխնոլոգիական կազմակերպություններից մեկն էր։ Նարե Ոսկանյան, Արման Թովմասյան, Լուրեր։